Ես ուզում հասկանալ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը շարունակում է մնալ ԲՀԿ-ի օրակարգում, թե ոչ, դրա ինչ ուղիներ եք տեսնում խորհրդարանական ճանապարհով, թե փողոցային պայքարի եւ հանրահավաքներին Գագիկ Զարուկյանի մասնակցության առումով, ինչու Զարուկյանն անձամբ չի մասնակցում հանրահավաքներին։ Շնորհակալություն։ Այո, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը շարունակում է մնալ մեր օրակարգում, քանի որ մենք վստահ ենք, որ աշխարհի որևէ կետում չկա մի հայ, ով կապիտուլացիայի փաստաթուղթը ստորագրած վարչապետին կշարունակի ընդունել եւ կցանկանա, որպեսզի այդ վարչապետը ներկայացնի եւ առաջնորդի հայ ժողովրդին։ Ինչ վերաբերվում է քայլերին, ապա ինչպես տեսնում եք, բացի փողոցային, այսպես հանրահավաքային գործիքակազմից, մենք օգտագործում ենք նաև խորհրդարանական գործիքակազմը, որին ցավոք սրտի, ինչպես տեսակ նաև նախորդ անգամ, իմ քայլը խմբակցության պատգամավորները ԱԺ-ի խորհրդի միստին չեն մասնակցում եւ փաստորեն քվորումի բացակայության պատճառով չենք կարողանում այդ օրակարգը բերել խորհրդարան, որն է առաջին ռազմական դրության չեղարկում, որը այլևս իրավաչափ չէ, երբ նոյեմբերի 10-ին խաղապահները մտել են Արցախ, եւ այնուհետեւ վարչապետի հրաժարականի հարցը։ Բայց պետք է ձեզ տեղեկացնեմ նաեւ, որ այսօր կրկին մենք եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունը կրկին դիմելու ենք ազգային ժողովին արտահերթ նիստ նորից նույն օրակարգով քննարկելու համար եւ նախաձեռնելու համար։ Ես մի փոքր հավելեմ իմ գործընկերոջ, հարգարժան գործընկերոջ Շաքե Իսայանի ներկայացրածին։ Տեսեք, դուք ասում եք, թե շարունակում եմ մնալ ձեր օրակարգում, իսկ ինչ ա եղել, որ չշարունակի մնալ, շատ հստակ եմ, որևէ բան չի եղել, որ չշարունակի, որևէ իրողություն չի փոխվել, տեսեք ինչ է կատարվել, ուրեմն այդ տարածքների մասին, երբ որ մենք ասում ենք, որ հանձնվել են 12000 քառակուսի կիլոմետր տարածքից, 9.5-9.4000 քառակուսի կիլոմետր ստվեցի, ասեցի, ի՞նչ ա նշանակում միջազգային հանրություն, ովքեր են դրանք, դրանք հասցեն ով է, այդ անասցեա, եկեք ավելացնենք նաև իլրում ընդրան մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնությանը, ամսի 28-ին, երկրորդ օրը, բացարձակ, և մենք ընդունեցինք մի հայտարարություն, որը հասցե չուներ, և հետո ի՞նչ արեց միջազգային հանրությունը, դատապարտեց, թե ինչ-որ բանով միջամտեց, թե չէ, այսինքն մենք պետք է քայլերով, ճիշտ ժամանակին, եթե դու խնդիր ունես քո հակառակորդը, քո հետախուզությունը, քո արտաքին քաղաքականություն իրականացնողները, տեսնում են, որ Թուրքիան, Ադրբեջանը տանդեմ են, սերտ աշխատում են, և այդ ռիսկերը պետք է հարվածեն քեզ, անվտանգության խորհրդի նիստում, անմիջապես պետք է ասեմ, որ մենք ոնց ենք վարվել անցած երկու տարում Ռուսաստանի Դաշնության հետ մեր հարաբերությունների որակը էապես սերտացնելու և ավելի բարձր մակարդակի հասնելու համար, որպեսզի ոչ թե այդքան ժամանակ հլը չիմանանք դիմենք, թե չդիմենք, այսինքն չենք էլ դիմել բավականի ժամանակ, և Ռուսաստանի Դաշնության նախագահան, երբ որ ասեց, որ դա չճանաչված տարածք էր, հիշեք, որ առաջին օրվանից մեր խմբակցության պատգամավորները եւ մենք ասում ենք, որ ճիշտ ժամանակն է, որ Արցախի անկախությունը ճանաչվի, որտեղ միջև էt ասում էին ԵՀԿ Մինսկի խմբի խաղաղ կարգավորման գործընթացը կարող է խաթարվի, եւ պատերազմը որ սկսվեց արդեն խաթարված էր։ Պարոն, կներեք, բայց իմ հարցը այլ բանի մասին էր, Ռուսաստանի հատուկ ծառայության ղեկավարը նշել է, որ փորձում են այս հրադադարը ներկայացնել որպես Երևանի պարտություն, Բարգավաճ Հայաստանը եւս սա համարում է պարտություն, եթե չեմ սխալվում, ի՞նչ է կարծում Ռուսաստանի հատուկ ծառայության ղեկավարի այս հայտարարությունը, ձեզ եւս ուղված է, թե ոչ։ Ուրեմն ես քիչ հետո պատիկին Շաքե Իսայանն էլ կավելացնի, ես կարծում եմ, որ մեզ ուղված չի, մենք ասում ենք այն, ինչ որ ասում ենք, մենք ասում ենք, որ եղել է պարտություն, ընդհանրեն արձանագրում ենք դա, եղել է պարտություն, դա պետք է պարզ ճակատով զգոն եւ սառնասիրտ ասենք։ Ես մի փոքրիկ հավելում անեմ, վստահաբար դա ուղված չէ Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, և վստահ եմ նաև, որ ուղված չէ 17 կուսակցություններին։ Ճիշտ հակառակը, դա ուղված է այն ուժերին, ովքեր այո, սպասարկել են արևմտյան, այսպես ասենք, ուժերի շահը և դավաճանեցին հայի, հայկական շահը և ստորագրեցին այս կապիտուլյացիայի փաստաթուղթը։ Վստահաբար խոսքը այդ մասին է, և այստեղ որևէ այսպես փորձել ինտրիգ մցնել, չգիտեմ, Բարգավաճ Հայաստան կուսակցության և Ռուսաստանի Դաշնության, հա, և մեր ռուս գործընկերների միջև, դա չի ստացվի, որովհետև Երևանից էլ ես նկատում եմ տարբեր լրատվամիջոցներ փորձում են
որոշակի այսպես թեզեր տանել առաջ այդ ուղությամբ, դա միանշանակ այսպես ոչ հեռուն տանող ճանապարհ է, որովհետև մենք Եդինայ-Ռասիայի կուսակցության հետ ունենք համագործակցության հուշագիր, մեր խմբակցության ներկայացուցիչները, ինչպես ասացինք, պատերազմի թեժորերին եղել են Ռուսաստանում, հանդիպումներ են ունեցել բազմաթիվ, տեղեկատվություն ենք տիրապետում շատ ավելին, որը այս պահին էլ մեզ թույլ չենք տալիս ասելու, եւ այո, եւս մեկ անգամ կրկնում ենք, որ ամսի 29-ին իմ գործընկեր պարոն Մելքումյանը փոխանցել է իշխանության ներկայացուցիչներին, որ Ռուսաստանի մեր գործընկերներն առաջարկում են ընդամենը ժամեր անց պատվիրակությունով լինել Հայաստանում եւ քննարկել տարբեր հարցեր, այդ թվում ռուս խաղապահների տեղակայման հարցը։ Այս իշխանությունները այդ ժամանակ առանց հիմնավորման մերժել են։ Այնուհետև տեսակ Ռուսաստանի Դաշնության ղեկավարի հարցազրույցը, որտեղ էլի տարբերակների մասին էր ասվում։ Այնուհետև տեսակ գլխավոր շտաբի պետ Օնի Գասպարյանի հայտարարությունը, որտեղ դարձյալ այս ամենը եւս մեկ անգամ, հա, յուրաքանչյուր հայտարարության մեր ասածը եւս մեկ անգամ փաստվում է։ Այս իշխանությունները եղել են ոչ կոմպետենտ։ Նիկոլ Փաշինյանը չի տիրապետել իրավիճակին, կամ տիրապետելով սպասարկել է որոշ արևմտյան ուժերի, եւ ես կարծում եմ, որ այո, Նիկոլ Փաշինյանը սպասարկելով որոշ ուժերի դավաճանել է հայի շահը։